Ինչպես հայտնի է, դերասաններ Էթերի Ոսկանյանը և Թելման Խաչատրյանը այս օրերին գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Էթերին այս շրջանում բավականին ակտիվ է սոցիալական հարթակներում, նա օրերս լուսանկար էր հրապարակել և գրառում կատարել։ Աչքերս հոգնել էին քեզ չտեսնելուց, իսկ արդեն 3 դերասանուհին նոր գրառմամբ է հանդես եկել։ Աշխարից և քեզանից հոգնելուց ընկիր իմ գիրկը, ես ժլատ չեմ, կլինեմ քո օրվա ավարտը, անզորության պահի ուժը գրել է Էթերի Ոսկանյանը։ Հիշեցնենք, որ տևական ժամանակ է, ինչ Էթերի Ոսկանյանի և Թելման Խաչատրյանի սիրավեպ են վերագրում, սակայն այս թեմայի շուրջ զույգը նախընտրում է չխոսել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։